Նոր-նոր վարչական շրջանի 6-րդ զանգվածի բնակիչները ահասանգում են պատմելով, որ արդեն տևական ժամանակ է ինչ իրենց բակը քանդել են եւ վերանորոգման ոչ մի աշխատանք չեն իրականացնում։ Բնակչի խոսքով արդեն անհնար է բակ առավել եւս մուտք մտնել։ Ամբողջ ամռան ամառը քանդել են մեզ մոտ, իբրև վերանորոգում բակի, նորոգում, բայց այդպես թողելու գնացել են։ Հիմա ես ամբողջ ամառը փոշիների մեջ ենք տավալվել, հիմա էլ ցեխերի մեջ, անձրևն եկել, մուտք չենք կարող մտնենք, այդ որ քանդել են այդ կուտակված ջրերի պատճառով։ Մեզ ամբողջ ամառը խաբել են, ինքը գալիս է թաղապետը կոմունալ բաժնի պետի հետ, որ մենք հավաքվում պահանջում էինք, ինչ եք, վերջը ինչ եք մտածում, ինչքան պետք է փոշիների մեջ մենք ապրենք, ասում էր էսա շուտով գործը կարվի, բայց մինչև օրս ոչինչ չարվեց, ոչ տրուբաների կանալիզացիայի փոխվեց, ոչ ասֆալտապատումն արեց, ջուրներ կրշից լրիվ լցվում աներ, մենք ամենրաների վիճակի մեջ ենք մնացել, ոչ թաղապետարանն ա լսում ես, ոչ համատիրությունը, ոչ էլ քաղաքապետարանը, մենք չգիտենք ում դիմենք, բազմիցս անգամ իրենց թեժ գծին եմ զանգահարել թաղապետարանի, ոչ մի լռություն, ոչ հա, ոչ չէ, արհամարում են, ոչինչ չեն ասում, եւ մենք այսպես հեսա վաղը միսօրը ձյունը կգա, մենք ինչ անենք, լավ ո՞նց անենք։ Մենք փորձեցինք կապ հաստատել տվյալ վարչական շրջանի թաղապետի հետ, պարսվում են բնակիչների բողոքը եւ պահանջը շատ ճիշտ է։ Անգործությունից այնքան են հոգնել, որ ոչ մի հեռախոսազանգի չեն պատասխանում կամ էլ ընդհանրապես չեն արձագանքում։